Օգոստոսի 23-ին մեկնարկեց սեպտեմբերի 17-ին կայանալիք Երևանի ավականու ընտրությունների քարոզարշավը։ Առաջիկա շաբաթներին 14 քաղաքական ուժ փորձելու է Երևանցիների քվեն ստանալ։ Վաղ Առավոտյան ապրելու երկիր կուսակցությունն իր քարոզարշավը մեկնարկեց Բաղրամյան 6 հասցեից։ Այն սկսվեց Հայաստանի եւ Արցախի հիմնով։ Երևանի ավականու ընտրությունները երբեք այսքան քաղաքական եւ համահայկական չեն եղել։ Մենք պարտավոր ենք այս գիտակցումով գնալ քարոզարշավի, ասաց ապրելու երկրի քաղաքապետի թեկնածու Մանե Թանդիլյանը։ Համոզված եմ, թե որքան ճակատագրական են նրանք եւ որքան կարեւոր է, որ որևէ մեկս այստեղ գտնվող նվիրում ու ջանք չխնայենք այս ամենը մեր սիրելի երևանցիներին բացատրելու, հորդորելու։ Ողջույն հարգելի հայրենակիցներ։ Ողջունում եմ բոլորիդ։ Մենք գտնվում ենք հաղթանակի զբոսայգում։ Իրենց համար խորհրդանշական կետից, Մայր Հայաստան արձանի մերձակայքից քարոզարշավը սկսեց Մայր Հայաստան կուսակցությունների դաշինքը։ Դաշինքի քաղաքապետի թեկնածու Անդրանիկ Թևանյանը նույնպես սա դիտարկում է ոչ թե քաղաքային, այլ քաղաքական եւ անվտանգային խնդիրներ լուծելու հնարավորություն։ Թևանյանը նաեւ հրապարակեց նախընտրական երգի տեսահոլովակ։ Այս հեռախոսահամարը ստացել եմ հորիցս դպրոցական տարիների ընթացքում եւ ավականու անդամ ընտրվելուց հետո շարունակել պատասխանել հազարավոր քաղաքացիների իմ միակ հեռախոսահամարով։ Լուսավոր Հայաստան կուսակցությունը քարոզարշավը սկսեց Երևանի կենտրոնից։ Ավականու ընդդիմադիր անդամի 6 տարվա փորձ ունեցող Խարժակյանը խոստացավ շարունակել լսել մարդկանց խնդիրները եւ լուծումներ տալ դրանց։ Ազգային առաջընթաց կուսակցությունը, որի քաղաքապետի թեկնածուն Երևանի նախկին քաղաքապետ Հայկ Մարությանն է, քարոզարշավը սկսեց դրամահավաքով։ Մարությանը պաշտոնանկությունից հետո քաղաքապետի պաշտոնում իր աշխատանքն ամփոփող մոնոներկայացման հանդես եկավ։ Վերջին ներկայացումից հետո էլ հենց թատրոնի բեմից հայտարարեց ընտրություններին մասնակցելու մասին։ Ուստի այդ հարցին բաքես պետքա, ես միանշանակ պատասխանում եմ. այո, ինձ պետքա։ Հաղթանակ կուսակցությունն իր քարոզարշավը սկսեց Աչափնյակ համայնքից։ Կուսակցության քաղաքապետի թեկնածուն Երևանի տրանսպորտն անվճար դարձնելու առաջարկով հանդես եկած Վիկտոր Մնացականյանն է։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության թեկնածու Տիգրան Ավինյանը, որը դիտորդների պնդմամբ քարոզարշավը սկսել էր շատ ավելի վաղ, պաշտոնական քարոզարշավի մեկնարկը տվեց Նուբարաշեն համայնքից, խոստանալով կոնսերվացնել եւ փակել աղբավայրը։ Սիվիլնետը հետևում է ընտրություններին մասնակից բոլոր ուժերի քարոզարշավին, իսկ դուք հետևեք Սիվիլնետին։